մենք մասնակցում ենք, որ մեր սարը մնա ամուր սար, մենք ուզում ենք մեր Ջերմուկը մնա որպես առողջարարային քաղաք, ոչ թե հանքարդյունաբերության քաղաք, մենք ուզում ենք մեր երեխաները ապահովեն մաքուրոտով ու ջրով, ապրեն առողջ ու երջանիկ։ Մենք տեղ չունենք գնալու, մեր քաղաքն է, մենք ծնվել, մեր երեխաները ծնվել մեծացել են այստեղ, մեր կանաչասար, գեղատեսիլ մեր Ջերմուկը, ուզում ենք մնա որպես կանաչ, մեր ամուսարը որպես կանաչ, մեր երեխաներն ապրեն առողջ, մենք ուրիշ բան չենք պահանջում, ամուսարը մնա սար, մենք չենք ուզում եղեր լինի, այո, չենք ուզում, ուզում ենք լինենք առողջ, երեխաներն ապրեն առողջ, մենք էլ մեր երեխեքի համար ենք ապրում, որպեսզի մեր երեխեքն էլ առողջ լինեն, մենք չունենք ուրիշ ապրելամիջոց, դուրս գալու հնարավորություն չունենք, և երեխաներ Աստված ոչանի, մենք գիտենք, որ դա ինչ հիվանդությունն էր հետագայում լինելու մեզ, մենք այդ հնարավորությունը չունենք, որ երեխեքին կարողանանք բուժել, մենք հլը արդեն մեր կյանքն արել ենք, բա մեր երեխեքը, մեր երեխեք ինչ ա մտածում մեր կառավարությունը, ես չեմ հասկանում, իրանք նստել են Երևանում, մեզ էլ թող ապահովեն Երևանում, իրանք թող գան ստեղ, իրանց տները տան, մենք գնանք Երևանում ապրենք, մեզ համար համաձայն ենք այդ հարցում, թող իրանք գան ապրեն, հանքներ բացեն, մենք համաձայն չենք հանքի բացմանը, մենք ուզում ենք հանքը փակ մնա, սարն էլ որպես սար կանգուն մնա իրա տեղում, մենք դա ենք պահանջում, ուրիշ բան չենք պահանջում, մեծ բան չենք պահանջում, մեր պահանջը միայն դա է։ Դուք ևս միացել եք գործադուլին, այսինքն անպայման, անպայման, ես տնային տնտեսուհի եմ, բայց իմ հարսի, իմ տղայի, իմ թոռների, իմ ամուսնու հետ մենք այստեղ ենք, իմ աղջկա թոռների բոլորի հետ ես այստեղ եմ, պատրաստ եմ ամեն ինչին, եթե հարկ եղավ իմ թոռնիկների հետ ես ամուսարում կանգնելու եմ, չեմ թողնելու իմ թոռնիկների հետ, փոքրից մինչև վեց, փոքրիկ թոռնիկս 7 տարեկան է, կարելու ենք մինչև վերջ կանգնելու եմ, խնդրեմ իմ փոքրիկ թոռնիկը իր հետ մեկտեղ ես ամուսարում կանգնելու եմ, չենք թողնելու ամուսարը բացվի, թող մտածի մեր կառավարությունը այդ մասին։